Համանակակից շնորհակալույց կահավորված սահմանամերձ կայանավանգյուղի երեխաներն այսուհետև հնարավորություն կունենան միտքն ու մարմինը մարզել մեկ շենքում, իսկ փոքրիկներն իրենց անհոգ մանկության պահերը կանցկացնեն նոր մանկապարտեզում։ Պետության և ՀԿ դաշտի մի շարք ակտիվ կառույցների ջանքերով Տավուշի մարզի այս համայնքում բացվել է նախադպրոցական կրթական հաստատություն։ Այստեղ հաճախող երեխաների թիվը գերազանցել է ակնկալիքները։ Պատմում է Գայանե Թամամյանը։ Թե ամենից առաջ ինչն են կարևորում սահմանին ամենամոտ համայնքներից մեկում կայանավանում, հուշում է այս վերտարության պաստառը, այն էլ գյուղի համար թերևս ամենասպասված իրադարձությանը՝ դպրոցում նախակրթարանի բացմանը։ Այգեհովի գյուղի վարչական տարածքում ներառված նախկին բանավանի 150 աշակերտ ունեցող Հովհաննես Հինդելյանի անվան դպրոցը նախկին ֆերմենտացիոն գործարանի մանկապարտեզի վերակառուցված մասնաշենքերից մեկն է, որը սակայն զուրկ էր հանդիսությունների դահլիճից, ճաշարանից, ինֆորմատիկայի և աշխատանքի ուսուցման դասասենյակներից։ Համայնքը չուներ նաև մանկապարտեզ, այս ամենը հնարավոր դարձավ մեկ տանիքի տակ մեկտեղ նախկին մանկապարտեզի կիսաքանդ ևս մի մասնաշենքի վերակառուցմամբ։ Քրոնիմետ բարեկորցական հիմնադրամի կրթության և գիտության նախարարության ծրագրերի իրականացման կենտրոնի, գյուղապետարանի և World Vision միջազգային կազմակերպության համատեղ աջակցությամբ ամրացվել է շենքը, որովհետև այն իսկապես խարխուլ վիճակում էր, և երկրորդ հարկի կեսը բարձրացվել է, այսինքն ինքը չուներ երկրորդ հարկ և մի կեսը ավելացվել է։ Տարի ու կես տևած աշխատանքների ընդհանուր գումարը կազմել է 40 միլիոն։ Սա Տավուշի մարզում 10-րդ նախակրթարանն է, նախադպրոցական կրթական հաստատություն չունեցող նույնքան համայնքներում։ Ծրագիրը կշարունակվի նաև սահմանամերձ մյուս գյուղերում, մինչև ամբողջ մարզի տարածքում կսկսեն նախակրթարանները գործել որպես նախապատրաստական փուլ առաջին դասարան ընդունվելու համար, ապահովելով հավասար հնարավորություններ դպրոց մտնող յուրաքանչյուր երեխայի համար։ 5 տարեկանների համար գործող նախակրթարանը առայժմ ապահովվել է առաջին անհրաժեշտության գույքով և դեռ կհամալրվի, երեխաների թիվն էլ գերազանցել է սպասելիքը։ Ունենք շուրջ 35 երեխա, բայց ակնկալիքներ կան, որոնց թիվը կբարձրանա, որովհետև մեր ծնողները, տեսնելով այս բոլոր հարմարությունները, այս գեղեցիկ շենքը, չեն կարող անտարբեր անցնել։ Նախակրթարանը նաև նոր աշխատատեղի հնարավորություններ գործազուրկ մանկավարժների համար, նրանք վերապատրաստվել են։ Ներս ու դրսից բարետես գունեղ կահավորմամբ նախակրթարանը երեխաներից թերևս ավելի շատ ծնողներին էր ուրախացրել։ Զոյա Արուստամյանի խոսքով իր միայն 4-րդ թորնիկին է վիճակվել այս պայմաններում սկսելու նախնական կրթությունը։ Երեխաների համար կա նորմալ պայմաններ, ամեն ինչով երեխաները ապահոված են և համոզված են, որ ամեն ինչը նորմալ կլինի, լավ կլինի։ Փոքրինչ մտահոգ էին միայն 3.5-ից 4 տարեկանների ծնողները, նրանք ստիպված են երեխաներին տանելու հարևան համայնքի մանկապարտեզ, հուսով են, որ այստեղ տեղ կգտնվի նաև իրենց փոքրիկների համար։ Գայանե Թամամյան, Առաջինալի։